Верчин Орерин Сосан Серум Тарац Воглура Теарцаха и Целель Намветанг Че, Ираганучана Чихама Патасханум, Мудгор Целу Каркум Вораш Попохуцюнерен Катарвель Каакацнери Амветангуцюн Напаховелу Хамар. Ուղղակի մեկ անգամ եւս շեշտել, որ դա քյուր ինֆորմացիա է, ես կխնդրեմ, որպեսզի հետևեն պաշտոնական ինֆորմացիային։ Մուտք գործելու կարգն էապես չի փոխվել, փոփոխությունները վերաբերում են օտարերկրյա պետությունների քաղաքացիներին եւ այս փյուրքահայերին, որոնք Հայաստանի քաղաքացի չեն։ Արցախ այցելելու համար նրանք նախապես պետք է դիմեն Արցախի արտաքին գործերի նախարարություն մուտք գործելու թույլտվություն ստանալու համար։ Հերտվությունը միանշանակ, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ տալիս արտաքին գործերի նախարարությունը Արցախի, վիզաները տրամադրում ենք մենք ներկայացուցիչը Երևանում։ Արտաքին գործերի նախարարությունը Արցախի պարզապես տեղեկացնում է խաղապահներին այցելել ցանկացող քաղաքացիների մասին։ Հայաստանի քաղաքացիություն չունեցող սփյուռքահայերի և օտարերկրացիների համար գործում է վիզային ռեժիմը։ Վիզաները կտրամադրվեն 3-ից 4 օրում։ Ռուսաստանի քաղաքացիների համար վիզային ռեժիմ չկա։ Արցախ այցելելու համար նրանց տրամադրվում է գրանցման թերթիկ։ Հայաստանի քաղաքացիների համար մուտքն ազատ է։